որը տեղին ունեցել իմ ելույթից հետո ես բոլորը դարձնում եմ քաղաքական ես ինչ որ ասել եմ մնացած բոլոր հարցերի կպատասխանեմ կան թղթեր սարկաս թղթեր ամեն ինչը եթե եղել է իմ հայտարարությունից հետո դա միայն քաղաքական է ես ասում այսօր կոնկրետ որ գործ եք հարցակ ուրեմն քննություն է կատարվում ա որը լիարժեք բոլոր դեր տեղյակ կլնեք դա ասենք թե կարակ դիմեք համապատասխան օրգանների որը ասեն բայց ես ասում եմ դա ընդունում եմ քաղաքական որտեվ եթե պապուս տվի որ տվի գործերը նայելով ինչ որ ասելով ես ասում եմ այսօր ես սեփականատեր եմ ոչ մի կառավարման հետ գործ ունեմ եւ բոլորը ես ընդունում եմ իմ ելույթից հետո ելույթից առաջ լինել կարար 50 50 բայց այսօր իմ ելույթից հետո դա ընդունվում է